10-ին լրատվականը սկսում է հայագիտական ձայն Արարատի հաղորդաշարը։ 13-ից 14-րդ դարերում սելջուկ թուրքերի իրականացրած արշավանքներից հետո Հայաստանը մի նոր արշավանքների զոհ դարձավ։ Այժմ Հայաստան ժամանեցին մողոլ թաթարները։ Մողոլական լծի տակ Հայաստանը ծանր ժամանակներ ապրեց եւ թեման կներկայացնի պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Արտաշես Շահնազարյանը։ Բարև պարոն Շահնազարյան, խոսենք այսօր մողոլական լծի մասին, բայց նախապես ներկայացնենք, թե 12-րդ դարի սկզբում Հայաստանը ինչ քաղաքական տնտեսական իրավիճակում էր գտնվում եւ Զաքարյանների իշխանությունը ինչ էր իրենից ներկայացնում եւ ինչ հաջողություններ ունեցավ։ 12-րդ դարի սկզբում Հայաստանի թե տնտեսական, թե քաղաքական եւ թե սոցիալական վիճակը ահավոր ծանր, պայմանավոր սերժյան արշավանքներով, ապա եւ տիրապետության հաստատումով, անդոր մի տարբերություն արաբների, որոնք Հայաստանում հայամատաբար քիչ վերաբնակեցվեցին։ Սերժյան տարը Հայաստանում մնաց։ Զավսեցին լավագույն հողերը, մեր տնտեսաձևը համարեցնում են իրենց քաշվարական կացուձևի պահանջներին, հետամնաց, խորտ, բռնապար, վարում են հայ իշխանությունների ֆիզիկապես կամ ոչնչացնելու, կամ հալածելու, կամ արտամղելու քաղաքականություն, արդյունքում մեր պետականության մնացորդները աշճանաբար սպառվում էին։ Սկսվեց զանգվածային արտագաղթ, Հայաստանը դադարեց միջազգային տարանցի կարծիքի կենտրոն լինելուց, այդտեղին տեղափոխվեց հարավ, մշակութային կյանքը գրեթե մարեց, քաղաքական կյանքը եւս մարեց, հատկապես Սերժյան տիրապետության սկզբական շրջանում, բայց հետո ցես աշճանաբար վերքապրել։ Ի տարբերություն Հայաստանի, հարևան Վրաստանի վիճակը մի քիչ այլ էր, որտեղ Սերժյան արշավանքների հիմնական ծանրությունը եզրակրեց Հայաստանը։ Վրաստանը համեմատաբար քիչ էր տուժել, եւ սա Դավիթ Շինարարից հաստատուն քայլերով բռնեց վերելքի ուղին։ Դավիթ Շինարարը իշխել 1809-ից 1824 թվականներին եւ վրացական պետության կյանքում մեծ դեր է խաղացել։ Նա կարողացավ տպրից ազատագրել արաբական ամիրայության տիրապետությունից միացյալ տիրույթներին, վարեց պետության կենտրոնացման եւ ամրապնդման քաղաքականություն, շատ բարեհաճ էր հայերի նկատմամբ, անգամ Աշիմյան Գորին կամ Գորա քաղաքը նա կառուցել էր հայերի համար։ Եվ հայ զորքի մնացորդները իրենց իշխանների հետ միասին ապաստան գտան Վրաստանում։ Ճիշտ է, նրանք սերնդափոխություն են ապրում աշճանական, բայց բոլոր դեպքերում հայ զինական ուժը վրաց զինուժում զգալի դեր կատարում եւ սկսեցին հայտ գալ մի շարք հայ զորավարներ, որոնցից հատկապես աչքի ընկավ մեծ Սարգիս Զաքարյանը։ Բայց նախքան այդ մարդու եւ այդ տոհմի մասին խոսելը, մի փոքր անի հետ կապված իրադարձությունների մասին։ Դավիթ Շինարարը մեծ ջանքեր գործադրում Լոռիում եւ անում հաստատվելու համար։ Լոռիում նա դա կատարեց հաջողությամբ, դուրս մղելով Գյուրիկյանների մնացորդներին, որով բարդների այդ հետնորդները հայ բաղրատունների թուլացան եւ ստիպված էին պարփակվել Նորբերդ, Մազդաբերդ եւ Տավուշ բերդերում եւ դրանց շուրջ պարփակված փոքրիկ իշխանություն երեք ճյուղի բաժանվեցին, ապա նա քալերտնդակեց անին տիրել ուղությամբ, որտեղ տիրել անին, ժամը տիրել Շիրակին, տիրել Արայտյան դաշտին եւ Կարսվանանդին։ Դա բանալի էր անի քաղաքը, այդ վաճառաշահ քաղաքը, եւ Դավիթ Շինարարը 1024 թվականին անիծների մի մասի խնդրանքով, ոչ բոլորի, արշավեց անի, քաղաքերությամբ գրավվեց եւ ստացավ ներքին ինքնավարություն։ Սա բխում էր անի քաղաքային վերնախավի հասարակության շահերից։ Բայց 2 տարի անց, արդեն Դավիթ Շինարարի մահից հետո նրա որդու Օրոք, Դիմիտրի Օրոք, անի տիրականներին շատերին հաջողվեց շրջակա Սերժյան ամիրայությունների, հատկապես Գանձակի աթաբեկության օգնությամբ անին հետ գրավել։ Անի գրաման հաջորդ փորձը կայացավ 1061-ին, բայց 63-ին կամ 64-ին նորից անին ստիպված հետ տվեցին վրացբայրատույնները 1704-ին, իսկ վերջնական փորձը, որի մասին շուտով խոսեմ, կայացավ 1098 թվականին ճշտված տվյալներով։ Եվ 1061 թվականին անի գրաման հետ կապված առաջին անգամ սկզբնախմիներում հայ վրացական հանդիպում է մեծ Սարգիս Զաքարյան անունը, որը ըստ Ստեփան Սորբելյանի հայ էր եւ ուղղափառ հավատով, ազգությամբ շեշտում է եւ ազգությունը եւ հայ առաքելական եկեղեցու Ժառագոտ Հանիսյանն է։ Ես շեշտում եմ այնպես պատճառով, որ հայագիտության մեջ ժամանակին ելնելով սկզբնախմերի վկայություններից, նրանց թույլ ընկալումից, այն է Կիրակոս Գանձակեցի Վարդան Վարդապետ, վրացական աղբյուրներ եւ այլ, նրանց վերագրվել է քրդական ծագում, ինչ շարքվում է մեր հարևան վրացների կողմից։ Սակայն գիտությունը զարգանում է եւ մեզ հաջողվեց ապացուցել,
որ հաղպատի հայտնի արձանագրությունը, որտեղ առաջին անգամ իբթե հիշում են Զաքարյանները, որևէ կապ չունեն Զաքարյանների հետ, որի շնորհիվ նրանց հարավից իզդափաստե գաղթի դեպի Հյուսիսային Հայաստան առաջ եկավ երկու սերնդով եւ ստացվում է, որ եթե նրանք քրդեն, ապա գերեն Հայաստան եւ մի սերնդի ընթացքում հայացել, որը պարզապես ծիծաղ է հարուցում։ Նրանց քուրդ անվանումը կապվում է նրանց հարավից գաղթած լինելու հետ։ Իսկ իմ ճշմարտ շնորհիվ պարզվեց, որ Զաքարյանները Հյուսիսային Հայաստանում հայտնվել են 12-րդ դարի սկզբներին եւ Ստեփան Սորբյանի կողմից ազգությամբ եւ հավատով հայ հրաշակված Մեսակի Զաքարեն Հյուսիսային Հայաստան տեղափոխված Զաքարյանների երկրորդ սերնդի ներկայացուցիչ է, որը զտան հայ է դիտվում։ Ես այս հանգամանքի ուշադրություն եմ դարձնում, որովհետեւ ռասագիտությունը հայության այդ նվաճումների հետ բոլորին հաշվի չի նստում, այսօր հաշվի չի նստում եւ ամենքը փորձում են Զաքարյանին համարել էթիկապես էթիկացմամբ քրդական տար, որ հավիգրի Հյուսիսային Հայաստան, այստեղ Կյուրիկյանների մոտ դյուրիստացել խորժորի պես շրջակայքով, այստեղ երկու սերունդ բնակվել են, չեն հայացել, բայց հենց մտել են վրաց քաղաքականության ոլորտ, վրացիացել են։ Իսկ ոչ մի կապ չեն հայրականության հետ, Յանաս ստացած իշխանությունների ցանցի եւս, որ ես համարում եմ Զաքարյան Հայաստան, որոնք նրանք չեն ընդունում, սա ճանաչեց ակադեմիկոս, դա ռեալ իրողություն է, դա պատմական կատեգորիա է։ Ինչպես կոչում ենք Աշակունյաց Հայաստանը, Արտահայտության Հայաստանը, Բարոյանց Հայաստանը, նույն իրավունքն ենք այդպես կոչել Զաքարյան Հայաստանը, որովհետև այդ տարածքում իշխող ուժը դա Զաքարյան իշխական տոհմն էր, որը կրում էր Զաքարյան ազգանունը։ Հայկական սկզբնախբյուրների, մասնավորապես Վարդան Արևելցու, Հավաստի վկայությամբ։ Պիտի ասեմ, որ եղել է եւս մի սկզբնախբյուր Զաքարյանի ցակման մասին, դա Վանական վարդապետի մեծ չհասած աշխատությունն է, որից օգտվել են թե Արևելցին եւ թե Երևանցին, որը գիտեպ նույն կերպ չեն տալիս Զաքարյանի տոհմածառը, որքան դա զարմանալի է։ Եվ ստերոյդին Զաքարյանի քրդական ցակման վարկածի հիմքում ընկած է խորհրդացիական հայտնի ավանդույթը հայ իշխանական տոհմերի մեծ մասին օտար ցակում վերագրելու հետ կապված։ Մի փոքրիկ անդրադարձ կատարեմ այդ հարցեր կապված։ Սերբիոսի սկզբնախբյուրը Բարադուին համարում է հայ։ Փոխարենը մեր պատմահայրը խորհրդացին անց համարում է հրեական ցակում է վերագրում։ Եվ համառորեն վիճում է Սերբիոսի նախբյուրի հետ ասում որ ոմանք այլ բան ասեն, բայց ճիշտ է, իրականում ճիշտը Սերբիոսի սկզբնախբյուրն է։ Եվ Բարադուիների հրեական ցակումների կապված այն իրողության հետ, որ նրանք ընդունեցին քրիստոնեությունը իշխանատոմից առաջինից մեկը, իսկ այդ կրոնը դիտում էր հրեական կրոն, դա համարում են, որ նրանք ունեցել են հրեական ցակում։ Հիմա դառնանք մեր ուրեմն Զաքարյաններին։ Ուրեմն Մեսակի ժամանակի շտակվում է իբրև անի քաղաքացիական կառավարիչ, իբրև Օլբերիների օգնական եւ վրացախբյուրի համաձայն համարում էր Օլբերիների եղբայր եւ սիրելին, իսկ Օլբերիները իմ խոհեն համոզմամբ ունեն հայկական արմատներ եւ սկսեցին զորանալ։ Ինչպես պարզվում է, Սարգսյանը եղել է Զաքարյա, ունեցել է նաեւ եղբայր Վարհամանով, որ շուտ է մահացել, եւ նա տիրույթներ էր թե իր երկու որդիներին, Զաքարյան եւ Իվանային, եւ թե եղբայր Վարամի որդիներին, Զաքարեին եւ Սաքսին։ Այդ Զաքարեն Վարամի որդին կոչում էր Բլուզ Զաքարե, Կրսեր Զաքարե, Բլուզ բառն է դա, որովհետեւ տարբեր են մեր շագորամի սպասալար Զաքարե Զաքարյանից։ Եվ Զաքարյանները աշճանաբար ցեցին հզորանալ, երբ օրբիլի 1770-ին ապստամբեցին Գերմանիայի իշխանության դեմ, Գյորգի Յորթի դեմ, Թամար Թագու հորդեմ, Սաքիսը տեսնելով որ օրբիլի ապստամբությունը դատապարտվեց ցախողման իր համար անցանկալ հետևանքներով, եւ երբ ապստամբները Լորեբերտում պաշարվեցին, ապստամբության ելքը վճռված էր, լինելով խոշոր զորավար, հասկացավ, որ իր բանը բուրդ է, հարեց Գյորգի Յորթին։ Ոմանք ասում են որ դա կատարել է իր աներորդի Ամիր Քրդի, Ամիրապետի դարձման, բայց դա ճիշտ չէ։ Նա կարող էր եւ նման խոր լսել իր աներորդուց, բայց նա այնքան խելք ուներ իբրև զորավար, որ պետք է այդքանին դիմեր։ Նա որևէ տիրույթ չստացավ, որևէ շնորհում չստացավ, փոխարենը պաշտպանեց սեփականը եւ արդեն դարձավ վրաց բարյակների անմիջական ենթական։ Եվ արդեն Թամարի գահակալության սկզբում նրանք սկսում են կատարել մի շարք արշավանքներ, որոնց աշխարհագրությունը հուշում է նրանց ապագա
արտամարտերի ուղղությունները։ Սա է շուտով դարձավ Վրացական բանակի ամիս սպասալար, այսինքն սպարապետ։ Դա տևեց կար, դրամայից հետո այդ պաշտոնը անցավ երկու այլ անձնավորությունների, որից հետո երբ նրա ամուսին Յուրի Բակալուշկին կամ Գեորգի Ռուսովասյան աղբյուրների ապստամբեց Թամարի դեմ եւ պարտվեց, Զաքաների համար ջանքերի շնորհիվ նրանք ամեն մեծապես աջակցեցին։ Դրանից հետո Թամարը ապստամբ ֆրազիշխանների հողերը եւ պաշտոններ շնորհեց Զաքարյաններին։ Զաքարյան դարձավ ամիս սպասալար, գլխավոր լրամատար կամ սպարապետ, նրա եղբայր Իվանեն մսահուր տուխուսես կամ Արքունի սենիկապետ, եւ ստացան որոշ տիրույթներ լորին տրվեց Զաքարյաններին, եւ դրանից հետո Զաքարյանները սկսեցին իրենց արտամարտերը։ 1901 նրանք կատարեցին միանաչող փորձ գրավելու Ալբերտը, բայց չկարողացան պայել հետ տվեցին, ապա սկսեցին հետազոտական աշխատանքներ Գանձակի գերկության ատաբեկության դեմ, շարմենների դեմ, եւ հիմնական շեշտը դրանից հետո ազատամարտի դրվեց Գանձակի գերկության ատաբեկությունը, որը գրավել էր գրեթե ամբողջ հյուսիսարևելյան Հայաստանը։ Շադյանները հենց այդ որոնք տիրում էին Անիին եւ Շագայքին, Շիրակին, Դվինին, եւ 1906 թվականից Զաքարյանի ազատամարտերի առաջին փուլը 3 ուղղություններով։ Այդ ազատամարտերը ունեցան 3 փուլ՝ 1996-1902 ներառպասին ճակատամարտը, 1902-1917 Շամքորի գրավումը եւ մի կարճ փուլ ընդմիջարկված 1935-36, երբ որ Շանշահ Զաքարյանը գրավեց որոշ տարածքներ Արաքսի աչափին։ Իդեպ հետաքրքիրն է, որ նրանց չարժովից այսպես ամրանալ այժմյան Հայաստան-Ադրբեջան սահմաններից արավ։ Սա պատահական չէ, որոշակի գործոնների դավրի հետևանք է։ Արդյունքում ստեղծվեցին մի շարք զորի իշխանություն Զաքարյանի գլխավորությամբ։ Ասեմ, որ Թամար Թագուհին մի սկզբունք որդեգրեց, որի համաձայն ազատագրված սահական հողերը տրվում են նրանց ազատագրած զորավարներին։ Եվ բնականաբար դոկումենտացիա էր թե Զաքարյաններին, իրենց հրամանդորության ներքո մարշալ զորավարներ, որոնք կամ նոր իշխանականներ էին ներկայացնում, կամ հների մնացորդներ էին։ Եվ այդ ազատամարտի հետևանքով Զաքարյանները դարձան հյուսիսարևելյան Հայաստանի լիարդերը, Իսլամի իշխանությունների ցանցեր, ուներ ներքին լիակատար ինքնուրույնություն, առավել քան լիակատար, եւ ավատական յետագործության սկզբունքով մտնում էր վրացական թագավորության կազմի մեջ։ Ընդ որում Զաքարյանի տիրույթները բուն Վրաստանին չեն զիջում վրացական հողերին։ Սա ինչի հետևանք էր այս իշխանության առաջացումը։ Հայ եւ վրաց ժողովուրդների պատմական շահերի ընդհանրության։ Իդեմս Վրաստանի հայերը գտնում էին դաշնակից Պայքարի Սերժուկյան բռնատիրության դեմ, իսկ Վրաստանի դեմս հայերի ապահովում են իրենց հարավային սահմանի անվտանգությունը, իրենց պետապետության սահմանները ընդհանրացում էին։ Սա պարզ շահերի համադրման ուրեմն արդյունք էր։ Իվանեն եղբորմայից հետո եղբայրը 1918 թվականին շարունակեց ազատամարտերը, գրավեց ամբողջ Շունիկը, մեծ փոքր Շունիկ գրավեց։ Զաքարյանի մի շով արամյանները գրավեցին Գագիկ Շամքորագազ տարածքը, Տավուշբեջի Շամքորագազ տարածքը, 1917 թվականը։ Մի շով թմոգվեցները չարչեցին, որտեղ ջավախքում էին գրավելու տարած չկա, շրջապատում հայկական իշխանություններին։ Կամկաբերտկա, Միհրաշալի, Բերթի ամրակոր, եւ ուրեմն առաջացան մի շարք նոր իշխանական մասշտաբ օրբերյանները առաջացան, նոր տոմ, վրացիացած օրբերները նույնիսկ Հայաստան միջով նրանց։ Արցախի իշխում են ներքին եւ վերին Արցախում Վախթանգյանները եւ Հասան Ջալյաններն են իշխում, ու վարամենի իշխանություններ, միջով նրանց Վաչուկյաններն էին Ռագացոտնում, Պրոշան Խաղաբակյանները Արցախյան արմատներն էին փոքր Վայքում Այսբեկովին իշխում, Յուրիկյանները նույնիսկ սկսեցին աշխուժանալ Համազասպյանները եւ իշխանական տոհմեր։ Այսինքն ֆեոդալիզմը կամ ավանդույթությունը հայկական սկսեց վերագանվել իհին ձևով։ Եվ զարգացում ստացավ բնականում բնույթ, տնտեսությունը զարգանում էր եւ ինչպես Գանձակցիցինը նշում, օտանավաճառների կողմից ավերված վանքերը վերագանում էին, իսկ մայիսների կողմից ասմավրած վանքերը վերագանում եւ իշխանները մտածում են թե ավելի գեղեցիկ եւ շքե վանական համալիրի կառուցի։ Խնդրեմ, Գանձասի վանական համալիրը, նոր վարագիա, Հովանաշատը, Գոշավանքը թարգում է սերոգտանի։ Հայ մշակույթի հավաքողից իր արծաթե դարը այդ շրջանում, դա մեր հողի վրա միջնադարում, մեր մշակույթի վերջին, ուրեմն խոշոր ծաղկման շրջանն էր։ Ճիշտ է, Զաքարյանները համարում են վազբաղդի ենթականները, բայց ունենք երկու դեպք, որոնք վկայում են, որ նրանք սովորական ենթականներ չէին։ Եվ այդ վկայություններից մեկը
տալիս եմ ես վրաս, ասում նախբյուրը, Գյուրգի Լաշեի պատվիչնի հաղորդում, եւ թագավորը Թամայտ ազգազգի հարբեցողությամբ Թագրին անվայր կյանք էր վարում, եւ հավաքում են իշխանները, Իվան Աթաբեկը, արդեն Աթաբեկ է դարձել, Վահրամ Մսավորտուխուսեսը, որ եղբորտահաներ իր, որը դարձել Մսավորտուխուսես Իվանի պաշտոնի ժառանգել, Սարգիս Թմոգվեցին, որոնք ստիպում են թագավորին ոչինչ չանել առանց իրենց խորհրդի։ Գյուրգի Լաշեից հետո նրա քույր Սուդանի վարկագիծը, որը տարապում էր Անաթատամուսլալու մոլուսկով, իբրեկան մամետականների հետ, վարում Թագին անվայել կյանք եւ նրան կարգեն հրավիրում դարձյալ այդ իշխանները։ Սոսմյանի մասը որ չնայած Տիրապետող դինաստիան վրացական էր, չնայած ռազմական ցակումով հայկանարամատներ ունեն, հացածաճ ունեն։ Բայց զաքանները կարողանում էին իրենց տնտեսական ռազմաքաղաքական կարողությունների օգտագործմամբ վրացական պետության կյանք կարգավորել։ Պատանիչ որ Սարգիս Կագաբաձ են, վրացայդի պատմաբան, օբյեկտիվ պատմաբան է, անշար պատմաբան, Իվան Աթաբեկին անվանել է վրացական պետության փաստական կառավարիչ։ Պարոն Շահնազարյան, Չինգիզ խանի գլխավորությամբ հիմնադրված թաթար-մողոլական պետությունը սկսեց իր արշավանքները այս անգամ էլ Այսրկովկասի եւ Հայաստանի վրա, ինչ հետևանք ունեցան այդ արշավանքները եւ ի վերջո Հայաստանը երբ ամբողջությամբ նվաճվեց մողոլների կողմից։ Անդորը Այսրկովկասում հաստատված երկար չտևեց։ 1920 թվականից սկսվեց մոլ հետոզական արշավանքը Ջեբենոյի Սոբատայի բադուրի գլխավորությամբ։ 20 թվականի դեկտեմբերի մտան 22 դուրս եկան այստեղ 3 ճակատապատում հաղթեցին հայաստան զորքերին։ Հյուսիսային Կովկասը վերցան Մողոլիա, ասելով Չինգիզխանին, որ կարող է ազատ այդ երկրները գրավել եւ ընդհանրապես նրանք ջախջախեցին Խորեմշահ Մուհամմեդի պետությանը, որի որտեն Ջալեդինը, որը ռազմական անորալի տաղամներ, բայց շատ վատ դիվանագետ էր եւ քաղաքական գործիչ 25-ին ուժեց Այսրկովկաս եւ 25-31 թվականները 1921 թվականները հսկայական ավերածություններ գործեց Այսրկովկասում, Հյուսիսային Պարսկաստանում եւ Միջագետքում իր դեմ հալով դերի ոչ միայն քրիստոնյա բամբետական ուժերը եւ վերջո ջախջախվեց իր հետապնդող մողոլների կողմից, Շարմաղանոյի կողմից եւ այն բար յուղի մոտ 1931 թվականին սպանվեց ինչ-որ քրդի կողմից։ Որից հետո 4 տարի դադար տիրեց 4-5 տարի Այսրկովկասում մողոլներ հասածին Մողանում այդտեղից արշավային դեպի Հյուսիսային Իրան, Միջագետ շրջաններ Տեգուսին հաղորդում վրացական պետության մասին, որի կազմել է Զաքան Հայաստանը։ Եվ վերջո տեսնելով որ գործ ունեն թույլ հակալագործի հետ, որտեղ Ռուսաստան Թագուհին շուներ մորկալմեջան տաղանդը անխոհեմ էր իրեն դասուրի պեպետան գործիչ եւ Թագուհի առաջին հերթին Զաքաններն էլ չունեն առաջվա համախմբվածությունը, դա պետք է պատեր ոչ թե նրանց ազգական հարկաշ այդ ֆեոդալական հարաբերությունների խորացման բետապայմանավորված վերջին հաշվով։ Եվ արդյունքում մողոլները 1936 թվականի ամռանը վարդավարել դա հուլիսամիսներ բաժանվելով Երուսաղեմից բարգարանձին զորաճոկատների գիտեն որ միասնական դիմացան չեն հանդիպելու ինչպես Ջալեդին արշավանքի ժամանակ էր կամ մինչ այդ իրենց արշավանքի արշավի ժամանակ մտան այս կամ իշխան տիրույթները մանրամասը գիտեն ճանապարհները բերթերը բերտապավուժեր շատ կարճ ժամկետում անաշխատ անվաստակ նրանք գալավեցին ամբողջ Հայաստանը ուրեմն Շամքոր քաղաքացին դիմադրեց անի քաղաքը 12 օր նման երևույթ մեր պատմության մեջ չէր եղել որ զանգվածաբար չդիմադրես շրամուն դա պամոց էր ոչ միայն մողոլների տարածած սարսափով այլ պարզապես երկրի ուժերի համաձայնությամբ ընդ որում Զաքանի ենթականները Օրբելյաններ, ասենք Խալբատյաններ, Հասան Ջալյաններ հանձնում են մողոլներին առանց իրենց ամիջական գերականների թույլտվություն ստան։ Ֆեոդալական հարաբերությունների զարգացման հետևանքով նրանց անհազվի դասյուրում։ Ավելին ասեմ, Ռուսաստան Թագուհին փողնագերի պաշտպանությունը կազմակերպի Ապաստանից Քութայիսում կամ պաշտում են Քութայիս Ռուսաստան Թագուհի հետ, որոնք Վարամ Բյագեսի Մսավորտուխուսեսը։ Շանշահ Զաքանը ամեսպասալ էր։ Փոխավ Աջարիա։ Լորի Բերթում իր նույնսվածքը իպայտի անորտներին գանձերը եւ գանձագեսյանցով նրա անձակի արկանացիկ էին չպաշտպանեցին ուրեմն Լորեն եւ ասում էր նա այդ հարցին ասում էր կուտակել ժողովրդի գեղեցելով
Ավակը, որը հանդիսանում էր Զաքարյան տան գլխավորը եւ երկրորդ դեմքը Ռազան Պերության, կա այն Բերդում Պատասխանեց, հետո տեսա, որ Գեմալյանը գիտեք ինչ պաշարում էին Բերդը եւ սովյուր ծավալի մատնում։ Անկամ ավակիր մանկահասակ դստերը դրանց հազդեց ջերի դիմաց դեր չոքնես դիմաց գնաց Սևանի հապ յարքունած լերներ Շարմաղանոյնի մոտ հպատակություն հայտնեց նայել ասաց որ վերադասեն ավակի դիրույթներն իրեն բոլոր անազատին հազարություն պայմանով եւ մեզ խանի ուրեմն կողմից ավակի ակնոցը հաստատվեց եւ այսօր Հայաստանը ամբողջ նկատի բիսարևյան Հայաստանը կամ Մոնատիրեբեսան տակ մի քանի տարի անց արդեն Բաչյունի գլխավորությամբ Շարմաղանը համրացել դրան Բաչյունի փոխայինեց արշավեցին դեպի Արևմտյան Հայաստան Իգոնի Ռոմի Սուլթանության դեմ իրենց հետ մնալով հայկական եվրասիական զորքերը պայմանը այսպես էր ենթարկում ես մողոլներին վճարում ես սարք մասնակցում նրանց արշավանքներին եւ ավարից բաժի ունես եւ ուրեմն խնդիրություն հետ է ստանում ուրեմն երկու տարի Արևմտյան Հայաստանը գրավեցին ապա 45 գրավեցին Հարավային Հայաստանը խլատը գրավեցին Այբյանները պատկանում որտեղ իշխում էր Իվան Աթաբեկի դուստր Թամթատագուին Պարոն Շահնազարյան, մողոլները գրավել էին ամբողջ Հայաստանը եւ ինչ վիճակում էր այդ ընթացքում հայ հասարակությունը, հայ ժողովուրդը եւ կցանկանամ որ ներկայացնեք նաեւ հարկային համակարգի մասին։ Դաժան հարկային համակարգը հաստատեցին 10-ից 60 տարեկան բոլոր դրամատիկներից հարկման տակ բազմատեսակ հարկեր էին գանձում, որոնց թվարկում անգամ մեծ ժամանակ կխլի բայց ամենաահավորը մողոլ պաշտոններին օթևան տրամադրելու եւ զի տրամադրելու պարտականությունն էր։ Ռուսական պետություն էր, նրանց թարմ ձերեն պետք որ հրամանը տեղացնեն եւ անդադ շարժման մեջ էին, պետք է եւ զի տաս կամ եւ պետք է կերակրես։ Անդորը մտնում են մողոլը կոտու ինչ որ դուրներս վերցնում էր։ Պատմիչները մանրամասն դա նկարագրում են։ Եվ նաև ռազմաշավների մասնակցելու պարտականություններ։ Ճիշտ է, սկզբում այդ ռազմաշավները չնայած երբեմն հայր Ստեփազերնում կրվել իրենց հավատագետների կամ ազգագետների դեմ, բայց ավար էին բերում, հետագայում դադարեցին ավար բերելուց։ Եվ 1947-ի ընդուզման մի փոքր փորձ եղավ, որը հայ պատմիչները փորձում են բացատրել, թե հարբած էին հայ եւ ռազմաշխարհները նման փորձ արեցին, բայց մողոլները ամենաշատս խեղդեցին։ Ունեին մատնիչ, հայտնեց, տալան երազգավոր Շիրակավան, 3 օր մեկացած պահեցին։ Նրանք համարեն պատմում են, թե հավաքվել են, որպեսզի հարկի չափը որոշեն տալիք, հետո Իվան Աթաբեկն եկավ, ասել վատորոշ չէր, մայրավի շուտ ասա, վախեմ էր տայի համա, ապա սրա համար են հավաքել, କି մողոլի մեջ գիտեին, բայց ներեցին, կողոպտերի իշխանի դրանց դյութեր ավերեցին։ Մողոլների դերապետության շրջանում հայկական իշխանածներն իր քաղաքականություն էին վարում եւ որն էր նրանց գաղափարախոսությունը։ Եվ երթական ապստամբության փորձը 1961 թվականին։ Ասեմ ձեզ, որ մերոնք այդ ապստամբության չեն մասնակցել։ Ճիշտ է, հայաբնակ Սամսխեն ապստամբեց հայաբնակ, բայց ոչ մի իշխանություն չի մասնակցել, ուղղակի վկայություն չունենք այդ մասին։ Բայց մողոլները մաբաժենթագետին Հասան Ջալին եւ Շահանշահի որդի Զաքարիա Զաքարյանին, երիտասարդ տղա Եվ ապստամբությունը մասնակցում է հարգել չվճարելու համար։ Դրանց առաջ 1900-ից ստեղծվել էր մողոլական 5-րդ պետությունը ուլուս իշխանությունը կամ ելղանությունը, որը գոյատևեց շուրջ 1 դար մինչև 1351 թվական։ Ապրեց Վերքի շրջան, ապա մինչև Ղազախանի շրջանն էր, ապա ասեց անկման շրջան, որտեղ մողոլական զորքի մեջ արդեն մեծ քանակի կազմում թուրքմենական ցեղերը եւ զրազան թուրքական ցեղը, ապա սկսվեց ակոնների, կարկոնների թափանցումը թուրքմենական ցեղերի թափանցում Հայաստան։ Եվ 1351 թվականին իշխանությունը կործանվեց։ 1906 շրջանում հայ շարականները ահավոր թուլացան։ Միշակի շարականները ասեն վարամենը ալիվը չէին շատակում սկզբնախբիներում։ Չէին շատակում պարզապես։ Մականաբերցիները, որոնք արագ վերքապրեցին, եւս պատմական ասպարեզի չքացան։ Իրենց եկեղեցական պահպանման օրբելյանները պահպանեցին։ Սեսինազոն Ալիզբեկյանները արևելյան շրջակայքում են։ Նու վերին խաչի իշխանությունը ասպերից վերացավ, Պրոշան Խաբակյանները թուլացան, ի վերջո Զաքարյանները եւս 1900 թվականից հետո չեն իշխատում սկզբնախբի։ Դա պատահական չէր։ Մողոլական պետությունը այդ իշխանությունների կարիք չէր զգում, նրանք պետք է վերանային։ Բայց բոլոր դեպքերում հայ պետական համանախորդի իշխանությունների ձևերով, ասենք թե Սասունում, Ռշտունիքում, Ախտամարում, Արցախում, Սյունիքում, Լոռիում,
Սասունում մասամբ պահպանվեցին եւ հայ ժողովուրդը շարունակ մտածում էր այդ լույսը ցուցաբերելու օտարնակական մասին, որը հաջողվեց մեն հետագայում։ Խոսքը վերաբերի դիրութին ապա իշխանը պայքարում էր։ Ջալեդին աշխատանքների ժամանակ Վարամ Գագեցին, երբ որ նա ռազմագործությունից բարում Հյուսային Իրանում, հարձակվեց նրա գրաված որոշ տարածքների վրա, հատկապես նրա զորավարներից Օրղանի, իր մոր նորամուսիններ իր այրացու վրա։ Եվ նա հետ եկավ, հրով ու սրով շարժվեց Վարամի դյութերի վրա պաշեց Գագբերդը։ Նրա ազգականներից եւ ոչ մեկը չփորձեց նրան օգնել։ Կամ եւ նա ավելի մեր երկիրը պրոշյանները միայն կարողացան աշխատել դեպի դվին եւ հագարվածացնել Ջալեդի հերոսակներին։ Դրանց ամիջական սյուզեզակ Իվան Ատամյանն չօգնեց։ Բարփակվել են ինստիտուտներում եւ իմ վասալի սկզբում ակտիվ գործում էր։ Լծակներ չունեն նրանց վրազդելու համար։ Խնդրեմ, Օրբելյանները, երբ որ մոլորական տիրապետություն հաստատվեց, ամեն ջան գործադրեցին, որպեսզի դուրս գան Ավագյանի ենթակայությունից եւ Իվան Աթաբեկի ներկոչում Ավագյան տուն։ Սկսվեց նաեւ պայքար Շահյանների եւ Ավագյանների դեմ։ Իվան Աթաբեկը օրինական արժանանք չուներ։ Շահի սերունդներ ունեին, լիքը տղաներ էր։ Հետո ամուսնացան մի քանի սերունդ հետո վեճը դադարեց։ Եվ մողոները դարաշեր օգտագործում են, դրանց օգտում էր վրացական թագավորությունը Դավիթ Դավիթը օգտում դրանից։ Բացարձակապես միասնություն չկազմեցին։ Բանից հետո գարին ճակատամերից հետո, որտեղ մերոն գլխովին ճաշախով Իվան Աթաբեկի պատճառով։ Այլևս հայկական բանակը միասնական չհավաքվեց։ Նաև այլ բան են հուշում սկզբնախումները։ Վրաց բագոտները որում էին ստերեոտին, դա կա Միքայել Ասորու շարունակության մեջ, դավանական անհանդուրժողական քաղաքականություն վարել եւ մեծ քաղաքականացնել այդ 17-ի վերջին։ Եվ պատական չէ, որ ճակատամերտի մասնակից հետո բազմաթիվ հայտնի իշխաններ հայ չեն իշատակում, չեն մասնակցել զորքով։ Իրավան նրանց տիրույթներ չէ դրում փոխեն դա պահանջի։ Հող էր տալիս իշխանները իրեն օգնել, որ նրանց պահանջի, որ իրեն օգնի։ Չնայած երբեմն դել չէր օգնում։ Օրբյանները պնդում էին, թե որ իրենց տիրույթները շուրիկում իրենց ոչ Եվան դուր կամ Գյորգի Լաշարը իրենց պապական հող են։ Եվ հասան նրան, որ Խասին Ջուկալբեսին եւ Հասան Ջալյանները։ Միասնականությունը Հայաստանի քաղաքական խարխլվեց, որը շատ ազեց երկրի զարգացման տասկի վրա։ Շնորհակալություն, պարոն Շանազարյան, սիրելիներս, այսօր այսքան հիշեցնեմ, որ դուք դիտում եք Ազատության լրատվականի հայագիտական ձայնարատի հաղորդաշարը։ Հաջողություն կհանդիպենք։